Ինչու է Մոսկվան ավելի շատ անհանգստացած Ադրբեջանի արտաքին քաղաքական խնդիրներով Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովայի հայտարարություններից հաճախ տպավորություն է ստեղծվում, որ վերջինս ավելի շուտ Ադրբեջանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչն է, ոչ թե Ռուսաստանի Դաշնության։ Պատճառը գուցե շատ ակնհայտ է. Մոսկվան փորձում է Բաքվի դժգոհությունների քողի ներքո ներկայացնել սեփական դժգոհություններն ու ուղերձներ հղել Երևանին ու այլ խաղացողներին գուցե եւս։ Նախորդին եւս մի այսպես կոչված արտահոսք տեղի ունեցավ, որը շատերի մոտ ահագին հարցեր առաջացրեց։ Մարիա Զախարովան, պատասխանելով ռուսական մերձիշխանական մի զանգվածային լրատվության միջոցի ինֆորմատիկ հարցին, պատասխանեց, թե կասկածներ ունի, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները իրոք աննուղակի ճնշումներ է գործադրում Ստեփանակերտի վրա նստել բանակցությունների Բաքվի հետ Բաքվի պայմաններով։ Լսենք Զախարովայի այդ պատասխանը։ Հարցը ևս չնայած։ Известие. У меня вопрос по Нагорному Карабаху. США достаточно активно, скажем так, предлагает представителям Нагорного Карабаха встретиться с представителями Азербайджана на территории третьей страны, естественно, при присутствии кураторства с американской стороны. В случае отказа угрожает проведением антитеррористической операции. Вот стоит ли ждать реализации подобных инициатив от Вашингтона? И вообще, какая цель Белого дома? Или это просто угрозы, провокация? Спасибо. Вы знаете, я видела вчера материалы в средствах массовой информации на этот счет о том, что Соединенные Штаты Америки рассматривают свою роль посредника не в качестве мирного какого-то партнера или мирного эксперта, да, который может осуществлять контакты, а что якобы они прибегали даже к угрозам к представителям Нагорного Карабаха в отношении жителей, через каких-то людей, которые представляют интересы жителей Нагорного Карабаха, и чуть ли не угрожали применением силы прямо косвенно, уже не знаю. Я такие материалы в средствах. Խոսքը գնում է իբրև Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից այնպիսի սպառնալիքի մասին արցախայերի հասցեին, թե եթե Ստեփանակերտը չնստի Բաքվի հետ բանակցելու, այն էլ երրորդ երկրի տարածքում, այն էլ երրորդ երկրի ներկայացուցիչի ներկայությամբ, ապա Արցախում կսկսվի ինչ-որ հակաահաբեկչական գործողություն։ Առհասարակ դժվար է պատկերացնել, թե ինչպես կարող է Ամերիկայի Միացյալ Նահանգների պես երկտերություն ուղղակի սպառնալ Արցախային կամ Ստեփանակերտին, մարդու գլխում չի տեղավորվում։ Մինչդեռ ագին հավանական է նման գործելավոր չտեսնել հենց Ռուսաստանի Դաշնության կողմից, որի համար նման մեթոդը կիրառելի է վաղնջական ժամանակներից։ Սակայն Մոսկվայում այդպես չեն կարծում ու հայտարարում են, որ հենց Մոսկվայի հովանու ներքո կնքված հրադադարի խոչընդոտմամբ են զբաղված մյուս բոլոր միջնորդները, որոնց նպատակն է ոչ թե խաղաղությունը, այլ պատերազմը։ Լսենք։ Вот это все не дает покоя, мы прекрасно понимаем, что под видом модераторов и посредников сейчас во многом выступают те, кто не желает этому региону мира и стабильности процветания. Խոսքը հավանաբար Վաշինգտոնի ու Բրյուսելի մասին է, որոնք ավելի հաճախ են հրավիրում կողմերին բանակցությունների, քան հաջողում է Մոսկվան։ Ինչպես արդեն հայտնի է, շատ շուտով Վաշինգտոնում ի վերջո կկայանա Բլինքեն Միրզոյան Բայրամով երկկողմ հանդիպումը։ Հայտնի է նաև, որ նախորդիվ Ամերիկայի Միացյալ Նահանգներում քննարկվել է ոչ թե բուն խաղաղության պայմանագիրը, այլ հարաբերությունների կարգավորման համաձայնագիրը, որն իր մեջ ներառում է առանցքային դրույթը, միմյանց տարածքային ամբողջականության ճանաչման հարցը։ Ի դեպ, Փաշինյանն այսօր կառավարության նիստի ժամանակ ամերիկյան կողմի միջնորդության վերաբերյալ դրական գնահատական հնչեցրեց, արձանագրելով, թե կա ինչ-որ առաջընթաց։ Լսենք։ Առաջիկայում նախատեսվում է Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպումը Վաշինգտոնում, և հույս ունեմ, որ Վաշինգտոնյան նախորդ հանդիպման ժամանակ արձանագրված որոշակի առաջընթացը կզարգանա։ Հիշեցնեմ, որ Մոսկովյան միջնորդության վերաբերյալ Փաշինյանը դրական կարծիք չի հայտնել, մինչդեռ ըստ ռուսական կողմի փոխվարչապետերի մակարդակով գործող հանձնաժողովը, որի նպատակն է ապա շրջափակել տարածաշրջանը, հաջողում է կամ աշխատում է արդյունավետ։ Ակնհայտ է, որ Ռուսաստանի Դաշնության համար ոչ թե խաղաղության պայմանագիրն է էական, կամ էլ դեմարկացիայի ու դելիմիտացիայի գործընթացը կոնկրետ քարտեզներով, այլ հաղորդուղիներն ու դրանց վերահսկողությունը։ Մոսկվային գուցե այս ճանապարհները պետք են հենց հիմա, ոչ թե ամիսներ անց, քանի որ կան արդեն ավելի ընդհանուր գլոբալ այն համատեքստում, տարածաշրջանային ու գլոբալ համատեքստի շրջանակներում այդ հաղորդուղիները բացելու պահանջ, որը
ուղղակիորեն փոխկապակցված է Թուրքիայի, Չինաստանի, գուցե կենտրոնական այլ երկրների հետ.